Մեծ նագների նախագահ Դոնալդ Թրամփը կիրակի օրը ոտք է դրել Հյուսիսային Կորեայի տարածք այդ երկրի առաջնորդ Կիմ Չեն Ունին հանդիպելու համար։ Երկու առաջնորդները նախ իրար ձեռք են սեղմել Հյուսիսային և Հարավային Կորեաները բաժանող ապառազմականացված գոտում, այնուհետև Թրամփը մի քանի քայլ է արել Հյուսիսային Կորեայի տարածքում, դառնալով ամերիկյան առաջին նախագահը, ով այցելել է այդ երկիր։ Դիմելով Կիմ Չեն Ունին, Թրամփը ասել է. Ուրախ եմ քեզ կրկին հանդիպելու համար։ Լրագրողների հետ զրույցում Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, թե սահմանի խորհրդանշական հատումը իր համար մեծ պատիվ է։ Հյուսիսային Կորեայի առաջնորդը Թրամփի այցը գնահատելով համարձակ քայլ հայտարարել է. Նախագահ Թրամփը դարձել է առաջին ԱՄՆ նախագահը, ով այցելել է մեզ, դա արտահայտում է նրա ցանկությունը աշխատելու հանուն ավելի լավ ապագայի։ Լրագրողների հետ կարճ շփումից հետո երկու նախագահները բանակցությունները շարունակել են այսպես կոչված ազատության տանը, որտեղ պայմանավորվել են վերսկսել միջուկային համաձայնագրի շուրջ բանակցությունները։ Թրամփը հայտարարել է նաև, որ Կիմին կհրավիրի Սպիտակ տուն։ Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նրան։ Սոցիալական ցանցերում իմ հրավերը տեղադրելուց հետո, եթե Կիմը չհայտնվեր, ապա մամուլը ինձ վատ լույսի ներքո կներկայացներ։ Միացյալ Նահանգների նախագահ Հյուսիս Կորեացի պաշտոնակցի հետ հանդիպելու մտադրության մասին գրել էր Թվիթերում։ Արևմտյան մեկնաբանները այս հանդիպումը բնորոշում են որպես դիվանագիտական ներկայացում, որը մեկնարկել է առավոտյան մեծ քսանյակի գագաթնաժողովի ժամանակ Թվիթերյան անսպասելի գրառմամբ և ավարտվել հանդիպմամբ, որի կազմակերպման համար սովորաբար ամիսներ են պահանջվում։ Պատմական այս հանդիպումը դարձավ Թրամփի և Քիմի թվով երրորդ հանդիպումը։ Սպիտակ տան ղեկավարն այս հանդիպումներով նպատակ ուներ հորդորել Փենյանին հրաժարվել միջուկային զենքից։ Երկու առաջնորդ նախին հանդիպումներից հետո դրվատանքի խոսքեր են հնչեցրել միմյանց հասցեին, սակայն ապամիջուկայնացման ուղղությամբ առաջընթաց չի արձանագրվել։ Երկու ղեկավարների միջև առաջին հանդիպումից հետո ընկած ժամանակահատվածում Փենյանը դադարեցրել է միջուկային փորձարկումները ազատ արձակել Հյուսիս Կորեական բանտերում պահվող ամերիկացիներին և Միացյալ Նահանգներին փոխանցել Կորեական պատերազմի ժամանակ զոհված ամերիկացի զինվորների մասունքները, սակայն Թրամփի գլխավոր պահանջի միջուկային զինանոցից հրաժարվելու հարցով Փենյանը առաջընթաց չի ապահովել։ Հյուսիսային և Հարավային Կորեաները բաժանող ապառազմականացված գոտում Միացյալ Նահանգների և Հյուսիսային Կորեայի առաջնորդների հանդիպման տեսարանը, ինչպես նկատում է մամուլը, աննախադեպ է։ Իրադարձությունն անշուշտ նպաստել է կորեական թերակղզու լարվածության թուլացմանը, սակայն այն որևէ կերպ չի խանգարի Կիմ Չեն Ունին հետայսուել մեծացնել իր միջուկային զինանոցը։ Այս երկխոսության արդյունքը ժպիտներ ձեռք սեղմում, սակայն ոչ կորեական թերակղզու ապառազմականացում։ Թրամփի այսպես կոչված այցը Հյուսիսային Կորեա տևել է 1 րոպեից քիչ ավելի, ինչպես նշում են նրա անդիմախոսները, դա էլ բավական է, որպեսզի լեգիտիմություն հաղորդվի մարդու իրավունքների ոտնահարումներով տխրահրչակ տոտալիտար ռեժիմին։